Հնչյուն, եթերում Արագ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի առաջին դասարանցիներն են։ Այսօր մարտի 20-ն է։ Մի քիչ անձրևոտ, բայց տաք օր է։ Այսօր պատմելու ենք մեր ճամփորդության մասին։ Երեկ գնացել ենք ազգային պատկերասրահ, մասնակցել ենք խճանկար ծրագրին։ Պատկերասրահում մեզ ցույց տվեցին մեծ խճանկարներ։ Տեսանք Գառնու տաճարի բաղնիքի հատակի խճանկարը։ Խճանկարը պատրաստել են երրորդ հազարամյակում։ Խճանկար պատրաստել էին 15 գույնի խիճերից։ Վրան լատինատառ գրած է, աշխատեցինք, մի ձուկ էլ չտվեցին։ Մեզ պատմեցին, որ հաստատ վարպետներ են գրել և աշխատել են ու սոված են եղել։ Խճանկարի վրա պատրաստված էին սիրուն ձկներ, պոզավոր մարդիկ, պատկերներ կային, որ մաշվել ջնջվել էին։ Մենք քննարկեցինք, թե ինչերից կարելի է խճանկար պատրաստել։ Պարզվեց, որ շշի խցաններով էլ էին պատրաստում։ Մեզ ցույց տվեցին նկար, որը պատրաստել են պատկերասրահի աշխատողները։ Հետո մեզ բաժանեցին ձկների նկարներ, պլաստիլին և գունավոր քարեր։ Պլաստիլինը որպես սոսինձ օգտագործեցինք, հաստ շերտով քսեցինք ձկների մեջ ու գունավոր քարերով զարդարեցինք մեր ձկները։ Բոլորիս մոտ նույն ձուկն էր նկարված, բայց բոլոր մեր խճանկարները շատ տարբեր ստացվեցին ու շատ սիրուն։ Շատ ուրախ ուսումնական օր ունեցանք Հայաստանի ազգային պատկերասրահում։ Այսքանը մեր ճամփորդության մասին։ Հանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։